Այսինքն, այս ամեն ինչը ընդդիմադիր փոքր արևի տակ տեղ ունենալու մասին է, որովհետև այս ամեն ինչը այլ կերպ հնարավոր չի մեկնաբանել։ Մարդիկ փորձում են այդ փոքր ընդդիմադիր մեր ընտրողներին, որոնց մենք շատ սիրում եւ հարգում ենք, քաշեն իրանց կողմը, գրավեն իրանց կողմը, քանի որ իրանք փոքր են թվով, քանի որ մեծամասնությունը հաշտ է մեր վարած քաղաքականության հետ, թե ներքին, թե արտաքին, իրենք իրար են ուտում, ստիպված, հասկանում եք, ձեզ թվում է, որ դուք հավերժ իշխանություն եք, հավերժ իշխանություն չենք, դուք չեք կարելի է վայրելու եք փոքր մարդկանց քանակից քաղաքական ուժ դեռ չկա, ցավոք դեռ չկա, կլինի, մի անհոգ մի Բայց հաճույքով եղեք, եղեք, եղեք մեզնից ավելի լավը, ընտրությունների միջոցով էլ ձեզ կհաղթի։ Ես հիշեցի, որ հեղափոխությունից մի տարի առաջ հարգարժան պարոն Էդուարդ Շարմազանովն ասում էր, դեռ հələ երկար իշխանությունը Մելիք Ադամյանով կանցնի։ Ես պարոն Թորոսյանից նույն ոճն եմ լսում։ Մելիք Ադամյանը կանցնի Հայաստանի Հանրապետության ընտրողի քվեի միջոցով, որը չէր տեղի ունենում ՀՀԿ-ի ժամանակ։